Բարի երեկո բարեկամներ։ Ձեզ հետ կրկին եթերում Կարդիոլաբն է եւ ես սրտաբան Տաթևիկ Հովակիմյանը։ Հիշեցնեմ, որ մենք այստեղ հավաքվել ենք, որպեսզի լինենք ավելի առողջ, ավելի գիտակից, ավելի երջանիկ եւ սեփական առողջության վերաբերյալ որոշումները բուժաշխատողների հետ կիսող քաղաքացիներ։ Շնորհակալ եմ, որ մեզ հետ եք եւ եթե հավանում եք այն, ինչ անում ենք, խնդրում եմ անպայման բաժանորդագրվել մեր ալիքին եւ հնարավորինս տարածել հաղորդումները։ Ինչպես հիշում եք, ես խոստացել էի, որ ժամանակ առ ժամանակ մենք ունենալու ենք այսպես կոչված սոլո հաղորդումներ միայն իմ մասնակցությամբ եւ այսօր դրանցից մեկն է։ Այսօր ուզում եմ խոսել մի կարևոր երևույթի մասին։ Բավականին հաճախ իմ պացիենտները, երբ ինձ այցելում են, առաջին հարցը, որ ես նրանց տալիս եմ, բնականաբար լինում է բարևելուց հետո, թե ինչպես եք։ Շատ հաճախ լսում եմ հետեւյալ պատասխանը. Բժշկուհի ջան, որ լավ լինեի, հո ձեզ մոտ չէի գա։ Այ հենց սրա մասին ուզում եմ խոսել այսօր, բայց խոսել ավելի կոնտեքստուալ կերպով եւ խոսել կանխարգելման մասին։ Այսինքն, ինչ է նշանակում կանխարգելում։ Կանխարգելում նշանակում է, որ բուժառուն շատ լավ կլինի, որպեսզի չսպասի մինչև իր վատ լինելը նոր դիմի բժշկին, այլ շատ ավելի վաղ ժամանակին դիմի այցելի բժշկին, որպեսզի կարողանա ճիշտ, այսպես կոչված ճիշտ ռելսերի վրա դնել իր կյանքն ու առողջությունը, որպեսզի հնարավորինս ավելի ուշ հանդիպի հիվանդությունների եւ ել չասեմ վատթար արդյունքների։ Բնականաբար մահն անխուսափելի է բոլորիս համար։ Մենք բոլորս ինչ-որ մի օր այս երկրից գնալու ենք, ինչ-որ մի ձևով։ Մարդկության 90%-ը մահանում է 4 մեծ խումբ հիվանդություններից եւ առաջին տեղում բոլորիս համար գաղտնիք չի, որ սիրտանոթային հիվանդություններն են։ Երկրորդ տեղում բոլոր տեսակի չարորակ հիվանդությունները միասին վերցրած, երրորդ տեղում դեմենցիաները, գլխուղեղի դեգեներատիվ հիվանդությունները եւ միայն չորրորդ տեղում է տարբեր ստատիստիկաներով կամ շաքարային դիաբետը կամ տրավմաները կախված երկրից, կախված պոպուլյացիայից եւ ցավով պետք է նշեմ, որ այս բոլոր խնդիրները շատ կանխարգելելի խնդիրներ են։ Եթե նախորդ դարում մարդիկ մահանում էին ինֆեկցիոն հիվանդություններից եւ դա լինում է շատ արագ եւ կայծակնային, այսօր բոլոր այս հիվանդությունները շատ կանխարգելելի են։ Ստատիստիկորեն, եթե դուք շատ ռիսկային բնավորություն չունեք, ասենք օրինակ մեքենավարելիս արագություն եք ծայրահեղ շատ գերազանցում, ինչի իմիջիայլոց մեր երկրում շատ է պատահում, կամ վարելիս տեքստ եք անում, այսինքն SMS եք ուղարկում կամ ջրնամակ եք գրում, կամ եթե պարապլանով չեք ցատկում, ապա հավանականությունը շատ բարձր է, որ ձեր կյանքի ավարտը կլինի այս 3-4 խումբ հիվանդություններից որևիցե մեկով։ Եվ սրանք բոլորը շատ կանխարգելվող հիվանդություններ են։ Ու այդ պատճառով ես առաջարկում եմ եւ կարծում եմ, որ մենք պետք է մեր գիտակցությունը փոխենք այն ուղղությամբ, որ չարժի սպասել մինչև գանգատը կգա մեր դուռը կթակի, հատկապես որ սիրտանոթային հիվանդությունների պարագայում հաճախ ցավոք այդ առաջին դուռը թակողը կարող է լինել հենց սրտի կանգը կամ հանկարծամահությունը։ Եվ դիմել ժամանակին բժշկի եւ կառուցել ձեր կյանքը այնպես, որպեսզի այդ հիվանդությունները հնարավորինս ուշ կարողանան ձեզ այցելել։ Իսկ դա շատ հեշտ է, կանխարգելումը շատ հեշտ է եւ շատ ավելի մատչելի է, քան բուժումը ցանկացած երկրում, ցանկացած համակարգում։ Ինչի վրա փորձենք հիմնել կանխարգելումը, հա։ Ես կառաջարկեի այսպես որպեսզի մի քիչ ձև տանք կամ ֆրեյմվորքի մեջ, բանաձևի մեջ վերցնենք, փորձենք խոսել 4 կարևորագույն սյուների մասին, որոնց վրա կառուցվում է մեր առողջությունը։ Դրանցից առաջինը բնականաբար սնունդն է, երկրորդը exercise, ֆիզիկական ակտիվությունը, մարզումների առկայությունը մեր կյանքում, երրորդ տեղում անպայման ընկնում է մարմնի զանգվածի վերահսկումը եւ մեր մետաբոլիկ առողջությունը, շաքարային փոխանակության կարգավորումը, եւ չորրորդ տեղում իհարկե ընկնում է մեր հոգեսոցիալական առողջությունը, այսինքն մեր հոգեկան առողջության կարգավիճակը։ Եվ հերթով եկեք խոսենք սրանց բոլորի մասին, հա, սկսենք nutrition-ից կամ սննդակարգից։ Ինչ է հարկավոր անել, որպեսզի երկար եւ առողջ ապրենք։ Ինչպես գիտեք, մոլորակի վրա գոյություն ունեն այսպես կոչված կապույտ կղզյակներ, որտեղ մարդիկ ինչ-որ մի պատճառով շատ երկար են ապրում, հա, այս երկարակյացների կղզյակներ, դրանք հիմնականում ընկնում են Միջերկրական ծովի շրջանում, թեպետ այլ տեղեր էլ կան, օրինակ Ճապոնիան, եւ այս երկարակյացները, ինչպես ուսումնասիրությունները պարզել են,
իրենք ունեն սպეციფიկ տեսակի սննդակարգ եւ դա այսօր կոչվում է միջերկրածովյան սննդակարգ։ Ինչ է ընկնում միջերկրածովյան սննդակարգի հիմքում։ Եթե դուք առողջ եք, առողջ մարդիկ բոլորը ցանկալի է, որ հետևեն միջերկրածովյան սննդակարգին։ Այսինքն, հնարավորինս շատ իրենց սննդակարգում կիրառեն ծովամթերք, հատկապես ճարպոտ օվկիանոսային ձկներ, հնարավորինս շատացնեն բջջանքի առկայությունը բանջարեղենի ձևով, մրգերի ձևով, թարմ մրգերի, ոչ թե մրգահյութի, որը այսօր շատ ընդունված է ստանալ, բայց իրենց միայն շաքար է ներկայացնում, որը շատ վնասակար է։ Հնարավորինս հարկավոր է շատացնել ընդեղենի կիրառությունը մեր սննդի մեջ, լոբազգիների կիրառությունը, շատ խմել մաքուր ջուր եւ երբեմն նաեւ կարելի է կիրառել մեկ բաժակ կարմիր գինի նույնպես, սակայն կարմիր գինու օգտակարության վերաբերյալ հետազոտությունները շատ կոնտրովերսիալ են եւ կարծես թե տպավորությունն այնտեղ է, որ կարմիր գինու օգտակարությունը կայանում է ոչ թե հենց իր մեջ պարունակվող ինչ որ օգտակար սննդատեսակի մեջ, այլ նրա մեջ, որ կարմիր գինին մեզ օգնում է բարելավել մեր սոցիալական կապվածությունը, տրամադրությունն է բարձրացնում եւ մենք մեզ կարծես թե դրանից մի փոքր ավելի երջանիկ եւ ներդաշնակ ենք զգում, էֆեկտը կարծես թե միայն դրանում է։ Բացի դա, շատ կարեւոր է սննդակարգում նվազեցնել շաքարների կիրառությունը, հատկապես խոսքը վերաբերվում է այն ոչ օգտակար շաքարներին, բնականաբար մրգի մասին չի գնում խոսքը, բայց եթե մենք շատ ենք օգտագործում թխվածքներ, հատկապես խանութի պատրաստած կոնֆետներ, տարբեր տարատեսակ կոնֆետներ, սպիտակ բարձրակարգ ալյուրից պատրաստված սնունդ, սպիտակ բրինձ, ապա մեզ մոտ կարող է գլյուկոզի պարունակությունը բարձրանալ, ինչը անխուսափելիորեն բերում է գիրացման եւ հետագայում էլ շաքարային դիաբետի առաջացման։ Եվ այս պատճառով խորհուրդ է տրվում սննդակարգի մեջ ներառել ածխաջրերը հիմնականում մրգերի ձևով, թարմ մրգերի, այլ ոչ թե ցուկատների, մեկ գթալ մեղր է կարելի օգտագործել օրական դեպքից դեպք եւ իհարկե կարելի է ածխաջրերի պակասը լրացնել այսպես կոչված բարդ ածխաջրերի օգտագործմամբ, դրանց մեջ մտնում են դաշնագույն կամ սև բրինձը, քինոան, հնդկաձավարը որոշ դեպքերում։ Բացի շաքարների նվազեցումից նաեւ անհրաժեշտ է կրճատել տրանսճարպերի կիրառությունը սննդակարգում եւ դրա մեջ մտնում են իհարկե այսպես կոչված մարգարինները, քանի որ իրենք նույնպես զգալիորեն բարձրացնում են այսպես կոչված ոչ օգտակար խոլեստերոլի մակարդակը մեր արյան մեջ եւ դրանով հանգեցնում են անոթների հիվանդության։ Ինչ վերաբերվում է լաբորատոր տեստերին, որոնց միջոցով մենք կարող ենք ախտորոշել արյան մեջ խոլեստերոլի տարբեր ֆրակցիաների առկայությունը եւ դրա միջոցով հասկանալ նախատրամադրվածություն ունի արդյոք տվյալ անձը սիրտանոթային հիվանդություններ ունենալու, թե ոչ, իմիջիայլոց խոլեստերոլի վնասակարությունը ոչ միայն սիրտանոթային հիվանդությունների, այլ նաեւ տարբեր տիպի քաղցկեղների, ինչպես նաեւ դեգեներատիվ հիվանդությունների առաջացման մեջ է։ Դրա համար յուրաքանչյուր չափահաս անձի, ով 18 տարեկանին արդեն լրացած է, խորհուրդ է տրվում իբրև բիոմարկեր արյան մեջ որոշել ոչ միայն խոլեստերինի իր բոլոր ֆրակցիաներով, այսպես կոչված լիպիդային պրոֆիլը, այլ նաև որոշ նոր բիոմարկերներ կան սիրտանոթային հիվանդությունների, որոնք արդեն ուղեցույցները խորհուրդ են տալիս։ Դրանցից մեկը օրինակ լիպոպրոտեին A կոչվող անալիզն է արյան, որը հարկավոր է որոշել կյանքում ընդամենը մեկ անգամ եւ այդ անալիզի պատասխանից որոշել որքան է նախատրամադրվածությունը սիրտանոթային պատահարներ ունենալու ամբողջ կյանքի ընթացքում։ Սա գենետիկորեն որոշվող անալիզ է եւ ինքը չի փոխվում կյանքի ընթացքում։ Եվ եթե բարձր է, հարկավոր է ավելի ուժեղացնել կանխարգելիչ միջոցառումները։ Երկրորդ անալիզը, որ կարելի է հանձնել, դա ապոլիպոպրոտեին B կոչվող անալիզն է, արյան տեստն է, ApoB-ն սպիտակուց է, որը ի վիճակի է իր վրա կրել եւ տրանսպորտի ենթարկել է արյան մեջ խոլեստերինի տարբեր վնասակար մասնիկներ եւ սրա քանակությունը նույնպես բնորոշ է եւ խոսում է սիրտանոթային հիվանդությունների ռիսկի վերաբերյալ ապոլիպոպրոտեին B-ն նույնպես արժե հանձնել եւ
հնարավորինս նվազեցնել խոլեստերինը իջեցնող դեղորայքի ստատինների եւ այլ շարքի պրեպարատների օգնությամբ, այդ մասին ձեր բժիշկը ձեզ առանձին խորհրդատվություն կանի։ Երրորդ կարևոր բիոմարկերը, որի մասին այսօր ուզում եմ խոսել եւ որը գնալով ավելի ու ավելի շատ է ցիտվում գրականության մեջ որպես ոչ տրադիցիոն ռիսկի մարկեր, դա այսպես կոչված բարձր զգայունության C-ռեակտիվ պրոտեինի որոշումն է արյան մեջ, որովհետև եթե մենք ունենք բորբոքում օրգանիզմում ինչ-որ միտեղ քրոնիկական բորբոքման մասին է գնում խոսքը, մեզ մոտ բարձրանում է սիրտանոթային պատահարների հավանականությունը, նաև քաղցկեղի հավանականությունը եւ սրա դեմ նույնպես հարկավոր է աշխատել, պայքարել, որպեսզի նվազեցնել դրա մակարդակը եւ այսպիսով նաև բարելավել սիրտանոթային պատահարների հավանականությունը։ Անցնենք մեր հաջորդ սյունին, որի մասին ուզում եմ խոսել եւ շատ մանրամասն եւ որը շատ կարեւոր է, դա exercise-ն է, մարզումների կարեւորությունն է մեր կյանքում։ Յուրաքանչյուր անհատ եւ սա քննարկելի չէ, սա կարգելի չէ, արտադիր կերպով հարկավոր է որպեսզի իր կյանքում մտցնի մարզումներ։ Մի շատ պարզ պատճառով մարդկային օրգանիզմը դարեր շարունակ սովոր է եղել ծանր աշխատանքներ կատարելուն եւ ֆիզիկապես շատ ակտիվ լինելուն։ Երկար դարեր, հազարամյակներ մենք մեր կյանքը ապրել ենք որսի գնալով կամ ինչ-որ մեկից փախչելով, ամբողջ օրը վազել ենք, ամբողջ օրը քրտնել ենք, ամբողջ օրը ծանր աշխատանք ենք կատարել, որպեսզի կարողանանք ապահովել մեր օրվա ապրուստը։ Եվ այսօր, երբ հանկարծակիորեն ամեն ինչը շատ կոմֆորտ է դարձել եւ ամեն ինչը հասանելի է, եւ այսօր մենք նույնիսկ տանը նստած կարող ենք մատով սեղմել մեր սմարթֆոնի վրա եւ ուտելքը գադորը թակի մտնի ներս եւ դրվի մեր սեղանի վրա, սա իհարկե իրականում լուրջ կոմֆորտ է ստեղծել, բայց մյուս կողմից էլ ինքը զգալիորեն բարձրացրել է մեր հիվանդանալու հավանականությունը, որովհետև մարդկային օրգանիզմը գենետիկորեն տրամադրված չի այս ձևով ապրելու, մենք չպիտի նստենք ու նստած մնանք, սա ճիշտ չի, սա սխալ է եւ սա նախատրամադրում է շատ հիվանդությունների, ինչպես նաեւ սրա պատճառով բացի սոմատիկ հիվանդություններից, սիրտանոթային հիվանդություններ, քաղցկեղ եւ այլ, զգալիորեն բարձրացել է մարդկության մեջ տագնապների եւ դեպրեսիաների հավանականությունը, որովհետեւ ինչպես գիտենք մարզումները արտադրում են դոպամին, արտադրում են սերոտոնին մեր գլխուղեղում, որը հաճույքի հորմոնն է եւ որը բերում է բավարարվածության եւ մենք չենք ընկնում տագնապային վիճակների մեջ, դեպրեսիաների մեջ եւ այլ տեսակի հոգեկան համակարգի շեղումների մեջ։ Եվ հուսով եմ, որ այսքանով ես կարողացա ձեզ համոզել, որ չափավոր դիսկոմֆորտը, ամենօրյա դիսկոմֆորտը, որը դուք ստեղծում եք ձեր ֆիզիկական մարմնի համար, սա շատ օգտակար երևույթ է եւ ինքը հանգեցնում է թե ֆիզիկական, թե հոգեկան առողջության բարելավման։ Հիմա ինչ են խորհուրդ տալիս ուղեցույցները։ Ուղեցույցները խորհուրդ են տալիս առնվազն յուրաքանչյուր չափահաս մարդուն առնվազն շաբաթական 150 րոպե աէրոբիկ տեսակի ֆիզիկական ակտիվություն ունենալ։ Շաբաթական 150 րոպեն դա օրական 30 րոպեն է։ Ես իմ պացիենտներին ասում եմ ոչինչ եթե չեք անում, ապա գոնե օրական 30 րոպե արագ քայլքով, brisk walking անգլերեն այդպես են ասում, արագ քայլքով զբոսանքը դա պարտադիր ցուցում է բոլոր մարդկանց համար։ Սակայն իհարկե, եթե մենք ուզում ենք էլ ավելի բարելավել մեր այսպես կոչված կարդիոռեսպիրատոր ֆիթնեսի մակարդակը, ապա միայն քայլքը բնականաբար բավարար չի։ Գոյություն ունի մի ցուցանիշ, որը կոչվում է VO2 max, եւ VO2 max-ը մարդու օրգանիզմի կողմից, սիրտ-թոքային համակարգի կողմից թթվասնի բջիջների յուրացնելու արագության մետրիկն է, չափումն է, եւ VO2 max-ի ցուցանիշը յուրաքանչյուր մարդու մոտ տարբեր է, կախված նրանից, թե ինչ արագությամբ է ինքը յուրացնում թթվասնի մոլեկուլները, եւ որքան ավելի բարձր է VO2 max-ը, այնքան ավելի մեծ է հավանականությունը, որ մարդը կապրի երկար եւ նաեւ որակյալ, որովհետեւ բնական է մենք բոլորս էլ ուզում ենք երկար ապրել, բայց չենք ուզում մեր կյանքի վերջի տարիները գանված լինել անկողնում կամ ինչ որ աթոռի, այլ ուզում ենք ակտիվ ապրել մեր կյանքը։ Եվ VO2 max-ի ցուցանիշը շատ մեծ ներդրում կլինի ձեր կողմից, եթե դուք կարողանաք բարելավել այն մարզումների միջոցով, աէրոբիկ մարզումները շատ նպաստում են VO2 max-ը բարձրացնելուն։ Եվ եթե դուք
VO2 max-ի ցուցանիշը ձեր հասցնեք մինչև ձեր տարիքի եւ սեռի համար top 55%-ի ցուցանիշին, սա հեշտությամբ հաշվարկվում է տարբեր մեթոդներով, այդ դեպքում դուք կկարողանաք ձեր ապրելիությունը երկարացնել 4-ից 5 անգամ, պատկերացնում եք սա ինչ ցուցանիշ է, 400-ից 500%-ով երկարացնում եք ձեր ապրելիության ցուցանիշը, սա բնականաբար հարաբերական երկարացման մասին է գնում խոսքը, բայց համեմատության համար ասեմ, որ ծխելը օրինակ ավելացնում է 50%-ով, մարմնի զանգվածի նվազեցումը նույնպես մոտավորապես այդքան, այսինքն չկա այլ ավելի հզոր ցուցանիշ, ավելի հզոր ներդրում, որ դուք կարող եք անել ձեր առողջության մեջ, քան աէրոբիկ տիպի մարզումներ ձեր կենսակերպի մեջ ներառելը։ Աէրոբիկ ասելով ինչ ենք հասկանում, հա, աէրոբիկ մարզումները դա վազքն է, արագ քայլքն է, լողն է, հեծանվա սպորտն է, այսինքն այսպես կոչված տոկունության մարզաձևերը, որոնց ժամանակ մենք բարելավում ենք մեր կարդիո-ռեսպիրատոր ֆիթնեսը։ Եվ որպես մոտավոր ուղեցույց, այսպիսի մի կարևոր խորհուրդ էլ կա, որ մենք կարևոր է, որ մեր բոլոր մարզումները անենք, հիմնական մասը մեր մարզումների 80-ից 90%-ը պետք է ընկնեն այսպես կոչված զոնա 2 մարզումների խմբի մեջ։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ սա պետք է լինեն թեթև մարզումներ, պետք չի կոտորել ձեզ, պետք չի սպանել ձեր սիրտը, ձեր մարմինը, ձեր թոքերը, ընդամենը հարկավոր է մարզումները կատարել այնպիսի արագությամբ, որ ընթացքում դուք կարողանաք նաև օրինակ ձեր ընկերոջ հետ հասցնել զրուցել, չեմ ասում շատ հանգիստ զրուցել, բայց շնչահեղձ չլինել, հա, այսպես է կոչվում, եթե ավելի ճշգրիտ հաշվարկներ ենք ուզում, դրա ճանապարհն էլ կա, կարելի է սրտազարկը ադապտացնել, կորելացնել ձեր տարիքի սեռի հետ և նշել ձեր մնացած ցուցանիշները։ Եվ միայն 10-ից 20%-ն է ձեր մարզումների, որ անհրաժեշտ է, որ ընկնեն այսպես կոչված բարձր ինտենսիվության ինտերվալային տրեյնինգների շրջանում, երբ որ դուք ձեր սրտազարկը շատ-շատ եք բարձրացնում, հասցնում եք 5-րդ զոնային։ Չմոռանամ այստեղ նշել նաև ուժային մարզումների կարևորության մասին, հատկապես կանանց մոտ, չնայած բոլորի մոտ նույնպես կարևոր է, կանանց մոտ 40 տարեկանից հետո, մենոպաուզալ շրջանից հետո զգալիորեն նվազում է մկանային զանգվածը, տղամարդկանց մոտ նույնպես լինում է, բայց կանանց մոտ շատ արագ է այդ անկումը լինում, և եթե մենք ուզում ենք կարողանանք 50, 60, 70 տարեկանում կատարել մեր առօրյա ակտիվությունները, ինչպիսիք են տունը հավաքելը, երեխայի գրկելը, ֆիզիկական ակտիվությունը կամ ցանկացած մի տոպրակ վերցնել խանութից տուն գալ, ապա մենք անպայման պետք է կատարենք այսպես կոչված ուժային մարզումներ, անպայման պետք է քաշեր բարձրացնենք և կարողանանք մեր մկանային զանգվածը շատացնել, որովհետև մկանային զանգվածը շատացնելով մենք շատացնում ենք մեր ուժը, ուժը շատացնելով մենք նվազեցնում ենք մեր տրավմաների հավանականությունը, ուժեղացնում ենք մեր ոսկրային ապարատի պոտենցիալը և խուսափում ենք ծերունական տարիքում հաշմանդամ դառնալու ծանր ճակատագրից։ Հաջորդիվ ուզում եմ անպայման անդրադառնալ քնի որակին, քանի որ սա մի բան է, որ ծայրահեղ անտեսված է մեր հասարակության մեջ։ Քունը, բարեկամներ, շատ կարևոր է, էվոլյուցիոն դարերով եկած կարևորագույն գործիք է, որի ժամանակ մենք հանգստանում ենք, մեր նյարդային համակարգը հանգստանում է, մենք կարողանում ենք ստրեսի հետ համակերպվել, մենք կարողանում ենք ուժ հավաքել, էներգիա հավաքել, որպեսզի կարողանանք հաջորդ օրը գործունեություն ծավալել, և այդ պատճառով շատ կարևոր է ճիշտ քնի հիգիենա պահպանելը, յուրաքանչյուր անհատ, օրական, չափահաս անհատների մասին է գնում խոսքը, օրական գոնե 7-ից 8 ժամ հանգիստ քուն պետք է ունենա, և շատ ցանկալի է օրինակ քնելուց առաջ մի 2-3 ժամ ոչինչ չուտել, սա շատ կարևոր է, որպեսզի ձեր քունը հանգիստ լինել։ Երկրորդ ամենակարևոր բանը դա սմարթֆոնների, գադջետների կիրառությունը բացառելն է քնելուց առնվազն 1-2 ժամ առաջ, ննջասենյակում պետք չի լույսեր վառել, ննջասենյակում պետք չի սքրոլինգ անել, ննջասենյակում պետք չի տագնապային, աշխատանքային առօրյայից ինչ-որ խոսակցություններ բերել, դրսից ինչ-որ բաներ բերել, աշխատեք թող ձեր քուն անցումը լինի շատ հանդարտ, եթե հնարավոր է դրա նախորդի տաք ջրով լոգանք, որևէ հաճելի երաժշտություն և շփում մտերիմ անձանց հետ, և սա հավաստիացնում եմ, որ զգալիորեն կնվազեցնի ձեր ստրեսի մակարդակը և բարելավի ձեր հոգեկան առողջությունը, ճիշտ այնպես ինչպես որ անում է նաև
պատշաճ կերպով ձեր մարզումների գրաֆիկը կազմակերպելը։ Եվ երրորդ կարևոր պունկտը, որի մասին ուզում եմ անպայման խոսել, դա մարմնի զանգվածի վերահսկումն է։ Մեր ժողովուրդը տարօրինակ կերպով ինչ որ անսովոր պատկերացումներ ունի մարմնի զանգվածի վերաբերյալ։ Օրինակ, ես հաճախ հանդիպում եմ գերքաշով տղամարդկանց, որոնց երբ ասում ես, որ հարկավոր է նիհարել, իրենք շատ կասկածամտորեն են վերաբերում դրան, որովհետև իրենց փոքրուց սովորեցրել են, որ թիկնեղ լինելը, գեր լինելը, մեծ որովայն ունենալը կարող է բերել ավելի գեղեցիկ պատկերի, սակայն իրականում դա այդպես չի, եւ եթե մենք ուզում ենք մեր առողջությունը եւ երկարակեցությունը ապահովել, ապա անպայման պիտի չափենք պարբերաբար մեր մարմնի զանգվածը եւ փորձենք մնալ նորմայի սահմաններում։ Ինչպես որոշել, թե որն է նորման։ Գոյություն ունի լավագույն մետրիկը, որը կոչվում է մարմնի զանգվածի ինդեքս։ Մարմնի զանգվածի ինդեքսը դա մարմնի զանգվածի եւ մարդու հասակի, ինչպես նաեւ սեռի եւ տարիքի կորելյացիա է, որի պարագայում մենք պարտավոր ենք մեր քաշը պահպանել 18-ից 25 միջակայքում։ Եվ եթե դուք այդ 25-ը անցնում եք, դուք արդեն ունեք հավելյալ քաշ։ Եթե դուք ունեք արդեն ճարպակալում, այստեղ նշանակում է ձեր մարմնի զանգվածի ինդեքսը 30-ից բարձր է, եւ այստեղ արդեն միայն կենսակերպը բավական չի, որպեսզի կարողանաք նվազեցնել այդ հավելյալ քաշը, այլ շատ հաճախ կարիք է լինում բժշկական օգնություն ներզատաբանի կողմից, դիետոլոգի կողմից, հոգեբանի կողմից եւ նույնիսկ հոգեբույժի կողմից, որովհետեւ մենք շատ բնորոշ վարքագծեր ունենք, օրինակ այդ բինջինգ կոչվածը, հայերեն տերմինը լավ չգիտեմ, երևի թե չկա էլ, սա վերաբերվում է նրան, երբ մենք անզուսպ անկառավարելի կերպով շարունակական ինչ-որ մեծ ծավալի սնունդ ենք ընդունում, եւ սա որպես կանոն կապված է մեր նյարդային համակարգը հանգստացնելու հետ, ստրեսի կառավարման հետ, որովհետեւ մենք շաքարը ընկալում ենք, սնունդը ընկալում ենք որպես նյարդային համակարգը հանգստացնող ինչ-որ մի գործոն եւ արդյունքում այս արատավորողակը ավելի ու ավելի է շատանում, խորանում եւ հանգեցնում է տարբեր տեսակի հիվանդությունների, սկսած սիրտ-անոթային վերջացած տարբեր քաղցկեղներով հստակ կապվածություն կա մարմնի զանգվածի ինդեքսի եւ քաղցկեղի հետ, այնպես որ անպայման անհրաժեշտ է կարգավորել մարմնի զանգվածի ինդեքսը։ Եվ վերջին կարևոր բանը, որ ուզում եմ խոսել եւ որը հաճախ անտեսված է լինում, սա մեր սոցիալական կապվածության կարևորագույն գործոնն է, որը մենք մոռանում ենք։ Մենք չգիտես ինչու սովոր ենք մեր ամենաջերմը, ամենակարևորը, ամենաթանկը տալ ոչ մեր ամենամտերիմներին։ Օրինակ, մենք կարող ենք դրսում ժպտալ օտար մարդկանց, բայց մուննաթով խոսել մեր ամենամտերիմ հարազատների հետ, մեր բարեկամների, մեր ընտանիքի անդամների հետ։ Մենք կարող ենք մեր օրվա լավագույն մասը, որ էներգիայով լի է, տալ աշխատանքին, բայց ընտանիքում տանը լինել սպառված եւ այլևս ժամանակ ու ռեսուրս չունենալ տրամադրելու մեր հարազատներին։ Այնինչ բոլոր հետազոտությունները ցույց են տալիս, որ սոցիալական կապվածությունը, այն մարդիկ, ովքեր միայնակ չեն եւ ունեն իրական բարձրորակ հարաբերություններ, ոչ թե ուղղակի ապրում են իրար հետ, այլ իրապես կապված են հոգեպես, հոգեբանորեն եւ ունեն շատ բարձր որակի, բարձր արժեհամակարգի հարաբերություններ իրենց սիրելիների հետ, այս մարդիկ շատ ավելի երկար ու առողջ են ապրում, քան մյուսները, որոնք տարբերություններ չեն դնում մտերիմների եւ ոչ մտերիմների միջեւ։ Եվ այս առումով չափազանց կարևոր է, որպեսզի դուք կարողանաք ձեր ժամանակը տարբերել եւ բաժանել տարբեր դոմեյնների, այսինքն չարժի ամբողջ կյանքը նվիրել միայն մի բանի, որը աշխատանքն է, կոնկրետ իմ դեպքում ես շատ երկար ժամանակ իմ կյանքը նվիրել եմ աշխատանքին, սակայն այսօր խորը համոզմունք ունեմ, որ աշխատանքը շատ կարևոր է, դա իմ կյանքի իմաստներից մեկն է եւ իմ նպատակն է ու իմ առաքելությունն է, սակայն ոչ պակաս կարևոր պետք է լինի ընտանիքը, ոչ պակաս կարևոր պետք է լինի ձեր հոբին, այն բանը, որը դուք անում եք ձեր ամբիցիաներից ունեցած ամեն ինչից հեռու, ասենք օրինակ մեկի դեպքում դա նկարելն է, մյուսի դեպքում դա սպորտով զբաղվելն է, մյուսի դեպքում մեկը ստեղծագործական գործունեություն, մեկը գրում է եւ այլն, սրան փորձեք անպայման ժամանակ տրամադրել եւ ի վերջո իհարկե նաեւ չմոռանանք, որ չափազանց կարևոր է այն ժամանակը, որ դուք անցկացնում եք ընկերների, մտերիմների, ինչպես նաեւ ինքներդ ձեզ հետ։ Փորձեք գնահատել ամեն մի վայրկյանը
եւ դա ավաստիացնում է, որ ձեզ կդարձնի ավելի առողջ, ավելի գիտակից, ինչպես մենք ձգտում ենք այստեղ Կարծոլաբում։ Շնորհակալություն, այսօր այսքանն էր։ Չմոռանա կիսվել մեր հաղորդումով, միգուցե ինչ-որ մեկին ինչ-որ միտեղ սա պետք կա մի օր։ Առողջություն, մինչ նոր հանդիպում։